Նույնիսկ մտاوی հնարավոր չէ պատկերացնել այն ամենն, ինչ այժմ կատարվում է Արցախում, երբ տարական կենցաղային խնդիրներն անկամ անլուծելի են։ Արնուրա Միհեդ զրույցում նա մտەسակեթե հայտնում Արցախի արթալություն խմբակցության ղեկավար Մետաքսե Հակոբյանը, ավելացնում է, թե «և մարտիկ, ինչ որ առումով հարմարվելու գիտակցում են սննդիսակավ լինելը, բայց նաև հասկանում են, որ այդ ամենի բացակայությունը վաղթե ու շիրազդեցությունն է թողնելու առողջության վրա»։ Հերվից երևի թե ավելի հեշտ էս ամենը պատկերացնելը, բայց Արցախում բarris bun իմաստով աղետ է։ Աղետ է, որովհետև ոչ որով թե մարդիկ հարմարվել են որևէ բանի հետ, ոչ, ուղղակի մարդիկ գիտակցում են, որ պայքարի այս փուլում այո, նաև իրենց առողջական խնդիրներն են դրել հետոյի լուսման համար։ Արցախում ամենից շատ նաեծպահին երեխաների իրավունքներն են ոտնահարված։ Կրթությունից զրկված մանուկները Արցախի ապակամավորի փոխանցման բանկամ տնից դուրս են գալիս։ Նրանք զրկված են Ես շիգիտեմ էլ ինչպես նկարագրեմ որ պատկերացնել հնարավոր լինի բայց կարծում եմ սա անպատկերացնելի է եւ ես իրոք չէի ուզի որ որևէ մեկը մեր հայրենակիցների ծիրոք իր քաշի վրա զգար այն ինչ այսօր Արցախում զգում են մանուկները Ինչ են ընդհանրապես անում հայաստանյան իշխանությունները լաչինի միջանցքը բացելու համար։ Մեծ զրույցում հռետորական հարց է տալիս ընդդիմադիր падգամավորը, նրա համոզմամբ հայաստանյան իշխանությունները ոչ միայն Արցախի, այլ նաև հայաստանի ադվետանգային հարցերի առումով որևէ քայլ չեն անում։ Որտեղ են տեսնում, որ իբրև թե բոլոր հartակներում խոսում են։ Դա սուտ է, դա իմիտացիա է, որը հայաստանյան իշխանությունները արդեն բավականին երկար ժամանակի ստեղծել են այս ամենը շատ նման է 44 օրյա պատերազմին մի տարբերությամբ ռումբեր չեմ փայթում այսինքն մենք այստեղ շոշափելի զգում ենք այդ պատերազմի Նիկոլ Փաշինյանի իշխանությունը ասում է Հակոբյանը խուսափում է բոլոր այն հարտակերից, որտեղ հնարավոր կլինի խոսել Արցախի այսօրվա ակարքավիճակի մասին։ Հայաստանի Հանրապետության իշխանությունները վստահ է մեր զրուցagitցը, անկախ հանգամանքից, որտեղ ու ինչպես, գուցե միայն իրենց քղճի առաջ, բայց միևնույնն է պատասխանատվություն են կրելու։ Սևակ Վարդումյան, արտլուր լրատվական։